Astva zes pahin. Ze zorfni. Ուրեմն դերը որ խոսում էր այնպես խոսքեր էր ասում որ ինչ-որ չափով հասկանալի էր բայց ավելի հասկանալի էր դառնում երբ որ մարդիկ հետաքրքրվում են գնում ասում են մեզ բացատր էս առակի ունակ միտքը կամ մեզ խոսքի միտքը ինչի ասեցիր սենց ինչու ինձ ասեցիր Որոշ տեղերին մարդիկ առանց հետաքրքրելու, առանց հասկանալու, գայթակղվեցին, գնացին, երբ որ ասեցի իմ մարմինը ուտեք, իմ մարմինը խմեք, ո՞նց կլինի դես բան։ Գայթակղվեց, բայց ոմանք մոտեցան, հարցրին, եւ այլ, դրա համար մարդ պետք է երկայնամիտ լինի ու հետաքրքրի լավ այս բանը, որ ասվել է Սուրբ Գրքում կամ ինչ-որ մեկի կողմից խոսվեց, բացատրվեց, բայց ասենք կիսատ, ոչ թե սխալ, այլ կիսատ, այդքան է պետք է, հիմա եթե ավելին ես նայում, պետք է մոտենաս, հարցնես, խորանաս, ոչ թե ինքս մենք մեր ձևերով դնենք, պատասխան տանք ուրիշի փոխարեն ու գայթակղվենք մեր պատասխանների վրա, մի տեղ գնացի, թաղման տեղեր, մեկ էլ, Իրա բզբզեցին, պսպսացին, տենամին ինձ են ցույց տալիս, որ իմացան ով եմ, հարց տվեցին, որ հարց տվեց, մի հոգին դես վեր կացավ երևելի մարդ էր, ասես դե ինչ պետք է ասի, սենց պետք է ասի էլի, որ ասում սենց պետք է ասի, էլ միշտեր սկսի բարկանար, ոնց թե տենց պետք է ասի, ոնց կլինի տենց բան, մայս ուզում եմ խոսամ, չեն թողում. Նորից ուրիշ հարց են տալիս, բայց այս հարցը ոնց է, նորից են նույն մարդը իմ փոխարեն պատասխան տալ, նորից բարկանում են, ոնց կլինի դենց, այն միշտ, մի 4, 5, 6 հարց տվի, այդ մարդը խառնում է, պատասխան տալիս, իրանն էլ հարգում են, պարոն պարոն են ասում, հա, որպես հարգելի մարդ, մեծ մարդ, ես ասի կներեք, Ասեցի, այս մարդը պարոնա կոչում, բայց պարոնի շնորհք չկա վրեն, ասեցի, անգրագետ մարդ հենց այդպես ճղայնացա, ասի, ինքը իմ փոխարեն պատասխանումա, դուք էլ բռնում եք իր պատասխանի վրա, բարկանում եք, ուզում եք ձեր բարկությունի վրա թափեք, հիմա թողեք ես խոսեմ, իմ պատասխանը լսեք, ինչի, ինքը ինչ իրավունք ունի իմ փոխարեն պատասխանի, դուք էլ այդ պատասխանները որպես թե ինձանից բարկանում եք։ Դրա համար մենք պետք է Սուրբ Գիրքն էլ դենց նայենք, տեսնենք իրոք այդ պատասխանը տիրոջից է, թե մարդիկ իրանից ասում։ Շատ ձեր մարդիկ իրենց միտքն են որպես Սուրբ Գիրքի պատասխան ասում, միշտները բարկանում են, ասում են, ոնց կլինի դենց։ Ես ուզում եմ կարդամ առաջին Թեսաղոնիկացիների 5-րդ գլխի 16-րդ խոսքից մինչև 24-ը, բայց ամենի վրա երկար չեմ կանգնի, հիմնականում 21-րդ խոսքի վրա կկանգնեմ։ Ամեն ժամանակ ուրախ եղեք, պատկերացնում եք, մարդը ոնց կարա ամեն ժամանակ ուրախ լինի, նեղության մեջ, սուքի մեջ, անգամ սուքի մեջ էլ մարդը ուրախանալու ինչ-որ բան ունի, եթե պետք է գտնի, ասենք, եթե մարդը մահանում, տեսնես մարդիկ ինչ-որտեղ ուրախ են, չեմ ասում սուկ չեն անում, սուկ անում են, բայց սրտի մի անկյունում ուրախ են, ինչու, ասում են լավ է, տիրոջ ընդունես նոր գնաց, կորուշ չգնաց, եւ այլ, դժոխ չգնաց, փրկվեց, ճիշտ է, լացում են, կորցրել են, արժեք հա, բայց ինչ-որտեղ մխիթարվելու բան ունեն, այսինքն ասած եւ ուրախանում, ու շարունակում եմ, մնացած չեմ բացատրելու, ասում անդադար աղոտ քարեք, ամեն բանի մեջ գոհացեք, որտեղ սա է Աստծո կամքը ձեզ վրա, Հիսուս Քրիստոսն է, հոգին մի անգեցնեք, մարգարություններ մի անարգեք, ամեն բան փորձեք, բարի նամուր բռնեք, ամեն կերպ չար բանից հեռու եղեք, եւ ինքը խաղաղության Աստվածը ձեզ սուրբ անի բոլորովին,
Ձեր բոլոր հոգին, շունչը եւ մարմինը անարատ պայի միջև մտել Հիսուս Քրիստոսի գանը։ Խավատարի մենա որ կանչես ձեզ եւ կանել, ասես ինչի մար կանչե ավարտին էլ կհասցնի։ Այդ գործը։ Սակայն ուզում եմ այս խոսքերի վրա կանգնենք 21 ինչ որ չափով է 22, բայց որ քանի որ 21-ի վրա ուզում եմ շատ կանգնենք 22-ը մի փոքր բացատրեմ ու հետ դառնանք 21-րդ խոսքին։ Ասում եմ ամեն կերպ չար բանից հեռու կացեք։ Ինչ է նշանակում ամեն կերպ չար բանից հեռու կացեք։ Ասում եմ ամեն կերպ Պետրոս Առաքելը իր թղթում ասում է կերպ ինչ որտեղ իրանց բառապաշարն է ելել, կերպ բառը բառապաշարի մեջ եղել է Սուրբ Գրքի մեջ, ասում է կերպ փորձությունների պատճառով մի տրտմեք, մի վախեցեք։ Ասում եմ ինչ է նշանակում կերպ, ասում տեսակ փորձություն է լինում։ Կամ կերպ մարդիկ են գալիս, ասում տեսակ, տարբեր տեսակ։ Ամեն կերպի ինչ-որ բան կա, ասում էստեղ էլ հենց կերպը նշանակում է տեսակ։ Դրանով ասում եմ ամեն կերպ չար բանից հեռու, ասում ամեն տեսակ չար բանից հեռու մնացեք։ Ոչ թե ոչինչ, այս չարությունը ոչինչ, այնի այդանից հեռու մնա, այս մեկը ոչինչ, այս մեկից հեռու մնա, բայց դա ասում ամեն տեսակ չարությունից հեռու մնացեք։ Ոչ թե որոշ չարությունից, մեկ-մեկ մարդիկ ասում են ինչա ծխելը մեղ կա, ումն են վատություն անում, քեզ ես վատություն անում, քո ընտանիքին ես վատություն անում, հլը մեկ-մեկ էլ ուրիշներին, որ եթե այդ մասայի մեջ ծխում ես, վերջույթը իր առողջությունը ես փչացնում, սա էլ է չարություն, ծխում ես ու ինքդ քեզ կարելի ասել մի անգամից չես սպանում, ինչ ես անում, կամաց ինքնասպանության գործը առաջ ես տանում, հետո հիվանդանում են, մի եղբայր բժիշկ էլ սենց էլ բացատրում, ասում շատերը ասում են դե ինչ, ասում են կավա ծխելուց է, ասենք օրինակ ոտքը ցավում է, ասում կավա ծխելուց է, այն մարդը ասում է ծծաղմա, ծխելուց ոտը ինչի պետք է ցավա, բայց ինքը ասում է գնումա թոքերը, այդ ծուխը, անցնում է արյան մեջ, թոքերում անցնում է արյան մեջ, ոնց որ մաքրոտ թթվածին է, չէ արյան մեջ անցնում, ուղեղին է գնում, եւ այլ, այդ ծուխն էլ թթվածինի հետ, օդի հետ գնում է արյան մեջ, քո գլուխն է գնում, ուղեղը է գնում, ոտը է գնում, մատը է գնում, կարող է այդ նիկոտինից ոտի մի հատվածում ինչ որ դժվարություն առաջացնի, ոտը ցա դու չզգաս էլ այդ ծխախոտից։ Ոնց անես, դրա բարին չկա։ Դա ասում ումն են վատությունում, քեզ ես վատություն, քո երեխու փողն ես կտրում դնում ես ծխախոտին, կամ մեկ ասի ես ենքան փող եմ աշխատում, որ երեխեքը բավարարված են, ուրեմն բարեգործության փողն ես վառում, Աստված քեզ տալիս է, որ նաև աղքատներին նայես, որբերին նայես, որբեր ծխախոտի համար Աստված փող չի տալիս։ Անցնենք 21-ին։ Ամեն բան փորձեցեք, բարին ամուր բռնեցեք, ամեն բան փորձեցեք, այսինքն ստուգեցեք, փորձելով, փորձեք, անալիզ արեք, ամեն բան անալիզ արեք, բարին ամուր բռնեք։ Շատ բաներ կա մեզ վատ է երևում մեր խելքով, մեր պատկերացումով, բայց որ անալիզը սան տենցում ես, բարի է։ Շատ բաներ լավ է երևում, անալիզը սան տենցում ես, շատ վատ է։ Դրա Սուրբ Գիրքը ասում ամեն բան, չի ասում որևէ բան, անգամ Աստծո խոսքը անալիզ արեք, նոր բարին հասկացեք, բռնեք, որտեւ այնպես չի, որ մեկ Աստծո խոսք ասելով Աստծո խոսք է քարոզում, մենք վերցնենք, ընդունենք, որտեղ շատ եմ տեսել Աստծո խոսք են ասում, մեկ հակառակ մի բան են քարոզում, օրինակ մեկը տեսնես, մեկ ասում է Սուրբ Հոգով մկրտությունը և ջրով մկրտությունը
վերջին ծնունդը։ Որտեղ Հիսուսն ասեց, ով հոգուց և ջրից չծնվի, աստուարգացություն չի տեսնի։ Այսինքն դարձավ էլ սկզբից երկու հատ վերջին ծնունդ, մարդը ծնվի, մի հատ էլ պետք ծնվի։ Եթե շուտ ամկրտվես Սուրբ Հոգով, ծնվավ, հրսպասի ջրով էլ մկրտվես։ Այսինքն մի անգամ է մարդը Աստծուն ծնվում։ Հետո մեկ ասում տերունականին, որտեղ Տեր Աստծո մարմին ուտողը, չուտողը, արմնը շխմողը կյանք չունի, հա պետք է մի հատ էլ երրորդ ծնունդ ունենաս, չորրորդ ծնունդ ունենաս, իրանց համար, բայց ինչ ասում, ինձ ասես բացվավ, քեզ էլ բացվավ, չբացվավ, դիտի մեզ հետաքրքիր անալիզ արա Սուրբ Գրքով, ամեն մարդ կարա ասի, ինձ մի եղբայր կար ասմա, մեկ էլ մեկը վերցնմա, ոմանք էլ կան աշխարհում, ինչ են անում, ման են գալում հերցվածողություն, չար բան տպագրեն, տարածեն, հաղորդեն, որ մարդկանց կորցնեն, հակաքրիստոնյաները։ Ասա մեկ էլ մեկ ասես, ասում գիտեք ինչ, ինձ ասես բանաբացվե, տոստնը մեկ հատ ոստաված։ Մեկ էլ ասում այդ տանք ասում են, այդ ես մենք երկ հորման հիմարին ենք մարդում, գրի կտպենք, գրի հետ հիմարություն էլ գրի, թե ոնց ես բացահայտ է 11 հատ աստված, իպրտես Սուրբ Գրքից հասկացեն։ Են մեկ ասում, այ աղբեր ինչ 11, ես 81 երորդն եմ բացահայտ է, գրի հետ էլ դու էլ քո հիմարությունը գրի, մենք երկ հորման հիմարների ենք ման գալով, որ իրանց հիմարությունը գրենք մարդած, սենց ասաց, բժշկցան ենք ոնց ասաց, դե համար ամեն ինչ չի, որ ինձ սենց բացվավ, ես գնամ ու տարածեմ, Եդի քո բացվելով չի, քննողները պետք է քննեն մարգարությունները, ասում են մեկը մարգարան, թո ինքը մարգարան մա, թո մարդիկ քննեն, թե նախ քննելու օգուտը, եթե Տերն ա խոսում, որ չքննես չես իմանա, ի՞նչ ա ուզում ասի Տերը, բայց եթե Տերը չի խոսում, քննելով դու բացատրես, ես տիրոջից չի միարժևելու։ Նմանապես վարդապետությունը, հասկացողությունները, ուսուցումները, այնպես որ ամեն ինչ չի, որ մենք հասկանում ենք, պետք է տարածենք, այդպես չի, քննողների առաջ պետք է դնենք, դա համար եկեղեցում ասվել է, եթե մի նորություն է լինում հասկացողության, մարգարեություն կամ վարդապետության, պետք է բերվի քննողների ասենց ասած խմբին, եթե իրանք չկթան հակառակ բան, այո կասեն ճիշտ բանա, Տերը քեզ, Տերն ա քեզ բացի, քո մտքից չի, մարմինը քեզ չի հայտնել, հայրն ա քեզ հայտնել, և դու կարող ես կիսվել, այն էլ բան կա, այլ ասեն մի կիսվի հելը, ոնց որ Պետրոսը ճիշտ բանը հասկացավ, բայց Տեր ասեց, ոչ մեկին չասեք, հելը չկիսվեք, ժամանակը չի, ոչ մեկին չասեք, ես Քրիստոսն եմ, դա համար ամեն բան իր ժամանակ ունի, և ամեն բան քննությունից հետո պետք է, նման բաները քննությունից հետո պետք է, ուրիշ բան եթե ես ուզում եմ ավետարանը կիսվեմ, ոչ թե ինձ բացվածը, այլ պատմությունը, Տերը գույի աչքը բացեց, կաղի բուժեց, այն մեկին, այդ պատմությունը սխալ չի, պատմություն պատմեք, բայց ինչ որ անցնում ուսուցողական կամ վարդապետական սուս մնա, քննեցի, չքննված ասի, հանգած չարիք հելավ, Տեր ասում ամեն դատարկ խոսքի համար պատասխան պետք, թեկուզ դու ասում ես Սուրբ Գրքից ա, կապ չունի, իբր Սուրբ Գրքից, դու ես ասում, ուրեմն ես եմ ասում, ուրեմն ոնց կլինի, որ Սուրբ Գրքից չլինի, այդպես բան չկա, համոզված էլ ես քննության պետք է ենթարկվի, փորձության պետք է ենթարկվի, փորձվի, ստուգվի և նոր իրավունք տրվի խոսելու, թե չեք, ասում զգուշ կացեք վարդապետություն անողները, չէ Հակոբոս ասում, որտեղ վարդապետների դատաստանը ծանր ա լինելու, սխալվար վայ քեզի, ուրեմն ինչ չի ասում, ամեն բան փորձեք և բարին ամուր բռնեք, այդպես չի, որ մենք ասեք լավ 10-20 տարվա հավատացել եմ, 50 տարվա հավատացել եմ,
արդեն ոնց ասած թոշակից տարիներ լրացել է արդեն ինչ ուզեմ դրանից հետո խոսամ ուզում եմ 100 տարվա հավատացել սխալ նոյը 900 քան տարեկան եթե ընկներ ուրիշի խելքին ինքնիք խեղտվեր ուրիշների կապ չունի քանի 100 տարի հավատարում է այնը մինչև վերջ պետք է ճշմարտության մեջ լինեն ճշմարտությունն էլ բացահայտվում է քննելով պարզելով դեր ասում է քննեք գրքերը տեսեք արդյոք ինչ են ասում իմ մասին են խոսում թե ոչ դու գիտեք թե այդ գրքերով կյանք ունեք մարդիկ խոսում են գիրք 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 այդ ժամանակվա հրյաները գիրք են խոսում ինչ է գրված ինչ է գրված բայց լավ չեն քննում այդ գրվածքը եկել է իրանց առաջկայինները չեն հասկանում գրքով քննեք Իշխոր մի բան մեր ականջով անցել է կամ աչքերի տակով անցել է կարդացել են կամ մեկը քարոզել է լսել են դա չի նշանակում որ հենց գիտենք ինչ ասված կամ ինչ էր գրված քննությունով ասում եմ միտք արեք ինչ որ լսում եք դերն ասում մտածեցեք նրա վրա ինչ որ լսում եք մի քան անգամ դեր ասում եմ մենք գիտենք հոգևոր վարժություն լսել եք մտածելը հոգևոր վարժություն է կամ էլ մեկին դրինք մի ժամանակ լավ միտք ուներ խոսում էր բան մեկին մի հովի վարձեց ասում իլա զեղբար թույլ տանք ինքը քարոզի մեզ մոտ թե չէ ասի հայ լավ միտք ունի այսքան տարի կրթվել է կարա օգտակար լինի մեկ եկավ ասեց ուրիշ բան է քարոզում ի՞նչ է քարոզում իր երազներից, իր տեսիլքներից, իր փորձառությունից։ Կանչեցի, ասի, դու քեզ որ ասվել է, գնա ավետարան քարոզի։ Քո երազները ավետարան չեն, քո տեսիլքները, քո փորձառությունները ավետարան չեն։ Դու պետք է ավետարան ասես, բայց իմ երազները երբ պատմեմ։ Ասի, դե լավ, էլ չես պատմելու, վերջ, արգելեցի քարոզելու իրան։ Բաներ կա որ ավտանի մեջ չի կամ օրինակներ կա մեկը տեսնես մի եղբայր օրինակ է բերեմ նայում ես իրավունքի սահմաններից խախտված այդ օրինակը սա ավտանի համար օգտակար չի լսողի համար օգտակար չի դա մենք ուրախալի լինենք ավտարանի մեջ եղած օրինակները սուրբ օրինակներ են հաստատ չես խախտվի Բայց եթե մեկ իր փորձառությունն է պատմում, չգիտեն քո փորձառությունը ինչքանով է ճշմարիտ։ Տերը ձեզ օրհնի, պահի։ Դամար ասում, ամեն բան քննեք, բարին ամուր բռնեք, կամ փորձեք, բարին ամուր բռնեք։ Ուրիշ թարգմանության մեջ ասում, քննենեք, բարին ամուր բռնեք, պարզվավ սուրբ գրքով, բարիա նոր բռնեք։ Ձեզանց ամեն մեկը չի կարա գնա իր անգերոջ իր բարեկամին ասի գիտես այսօր դիք եմ կարդացի ինձ գրքից էս բանը հասկացվի այնքան է տենցել է հետո պարզնել տեսնենք հակասուրբ գնային միտքը ամեն մեկի բացվածը չի որ պետք է ժողովրդի հետ գիշվի այլ քննված հաստատվածը պետք է գիշվի Տերը ձեզ պահի ձեզ օրհնի ուրեմն մենք աղոտ կանենք կարճ Սենց ասաց խոսեցի, բայց աղոթքանենք մեզ համար, որ մենք լինենք այն մարդ, քննող մարդ, ստուգող մարդ, մի տեղ Պողոս առաքել ասում գնաց եւ այստեղի հավատացանները քննում էին գրքերը, դենաս արդյոք այնպես է, ինչպես ինքը այս մարդը ասում է Պողոսը, եւ նրանց անվանում է ավելի բարի էին, ավելի իմաստուն էին, իսկ ուրիշ տեր առանց քննելու հալած էին Պողոսի, չէ հավատում քո ավետանչության։ Եվ իրանց համար ասում էր, որ չար մարդիկ էին, իսկ քննողներին ասում էր, սրանք ավելի բարի էին, և ուրիշ խոսք էլ ասում էր, ազնիվ մարդիկ էին, որ քննում էին գրքերը, թե արդյոք այսպես է, ինչպես որ ասում է, նոր ընդունում էին, դերը ձեզ պահի։